Ասկային ժողովը մեկ վարգյան լրությամբ հարկեց ադրբեջանական կողմի սադրանքի հետևանքով զոհված հայ զինծառայողներու հիշատակը։ Ասկային ժողովի նախագահի դերակալ Ռուբեն Ռուբինյան հայտարարեց, որ Հայաստանի զինված ուժերը ձեռնարկած են անհրաժեշտ միջոցառումներ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը պաշտպանելու ուղղությամբ։ Անձնազոհ մարդ վարած են, թշնամին պատճառած են սկալի վնասներ, թշնամին ունի մեծաթիվ զոհեր և վիրավորներ։ Ցավոք, հայկական կողմը նույնպես ունի զոհեր և վիրավորներ, ունինք 4 զոհ և 6 վիրավոր, աբակինում մաղթենք մեր վիրավորներուն և մեկ վարգյան լրությամբ հարկենք զոհերու հիշատակը, նշեց Ռուբինյան։ Ադրբեջանի զինված ուժերը 11 ապրիլի կեսօրի հետ կգրակ բացածեն Սյունիքի դեղ քյուրի հատվածին մեջ ճարտարագիտական աշխատանք կատարող հայ զինվորներու ուղությամբ, պատճառելով 4 զոհեր և 6 վիրավորներ, հաղորդեց Հայաստանի պաշտպանության նախարարության փամփեր Արամ Թորոսյան, ավելցուց, թե ադրբեջանական կողմը ունի մեծաթիվ զոհեր։ Ավելի ուշ նախարարությունը հրապարակեց զոհված զինվորներու անունները. Արթյուր Ավետիսի Սահակյան 1999-ի ծնունդ, Մգրդիչ Արմեն Հարությունյան 1989-ի ծնունդ, Հենրիկ Վաճագանի Քոչարյան 1997-ի ծնունդ և Նարեկ Կագիկի Սարգսյան 1994-ի ծնունդ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը գգիսե Գորստյան ձանրվիշտը և զորակցություն գահիտնի Հայաստանի ինքնիշխան տարածքի պաշտպանության համար զոհված զինծառայողներու ընտանիքներու անդամներուն, հարազատներուն և ծառայագիցներուն, ըսված է պաշտպանության նախարարության հաղորդակցության մեջ։ Քիշերվան ընտածքին Թշնամի կողմեն հրատատարի էական խախտումներ չեն արձանագրված, կհայտնի պաշտպանության նախարարությունը։ Ըստ քերադեշտության տարածած վերջին հաղորդակցության ժամը 8-ի թրությամբ իրադրությունը առաջնակի ձին կշարունակե մնալ հարաբերական օրեն գայուն։ Ապրիլ 11-ին ադրբեջանական սադրանքի հետևանքով հայկական կողմը ցիրկային որևէ գորուստ չունի։ Իրադրության որևէ փոփոխության բարակային նախարարությունը հանդես կգա հաղորդակցությամբ։ Հայաստանի արդաքին կորդոս նախարարությունը հայտարարությամբ հանդես եկավ, ուր ասված է. Ադրբեջանական կողմի այս հարցագողաբաշտ գործողությունները իրականացված են իհեճուկս հայկական կողմի դեղվույն արգախնդիրներ գարուցողական բանակցություններով լուծելու նախորդիվ հայտնած պատրաստակամության։ Ադրբեջանի այս քաղաքականությունը նոր չէ, այն շարունակություն է 2021 թվականի մայիսին և նոյեմբերին, ինչպես նաև 2022 թվականի սեպտեմբերին Հայաստանի նկատմամբ կատարված հարցագումներուն, որոնց հետևանքով Ադրբեջանը քրավաց էր Հայաստանի ինքնիշխան տարածքներ, ասված է արդաքին քաղաքական քերադեշտության տարածած հաղորդակցության մեջ։ Նախարարությունը ընդգծած է, որ ուժի գիրառումը և ուժի գիրառման սպառնալիքը ադրբեջանի քաղաքականության անբաժանելի մասն են և նպատակ ունին էականորեն ապագայունացնելու իրավիճակը տարածաշրջանի մեջ և խաթարելու միջնորդ գործընկերներու խաղաղ բանակցությունները շարունակելուն ուղղված շանքերը։ Երևանը գոչ կնե միջազգային համդրության և տարածաշրջանի մեջ խաղաղությամբ և գայունությամբ հետաքրքրված բոլոր գործընկերներուն հասցեական հայտարարություններու և հստակ քայլերու միջոցով դատաբարդել Ադրբեջանի հարցագողական գործողությունները և գանխել վերջինիս կողմեն իրավիճակի հետաքա սրում են։ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Բաբիկյան, որ աշխատանքային այցելությամբ Բելգիկա կգտնվեր, այս իրադարձությունները լույսին տակ դադրեցուց իր այցելությունը և վերադարձավ Հայաստան։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հաղորդեց, որ իրականության չեն համապատասխաներ ադրբեջանական լրատվամիջոցներով տարածվող տեղեկությունները այն մասին, թե իբր հայկական կողմը գիրարկած է Իրանյան անօդաչու թռչող սարքեր, հաստատելով, որ Հայաստանի բանակի սպառազինության մեջ Իրանյան անօդաչու թռչող սարքեր չկան։ Ադրբեջանը կշարունակի Հայաստանի դեմ չարտարածված հարցագումը, գրած է Հայաստանի հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյան Twitter-ի էջին, ընդրադառնալով դեղ քյուղի հատվածին Ադրբեջանի սանձազերծած հարցագումին։ Ադրբեջանը կշարունակի Հայաստանի դեմ չհրահրված չարտարածված հարցագումը, քանի որ որպես հարցագող պետություն Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ չեն գիրառված և անոր գործողությունները բացշատ կերպով չեն դատաբարդված միջազգային համդրության կողմեն, գրած է Էդմոն Մարուկյան։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վահագն Ալեքսանյանը թիմադիտրի էջին գրած է, որ գաբի մեջ են միջազգային գործընկերներու հետ, քաղաքացիական պայմանագիր խմբակցության գործընկերներու հետ օգտագործելով բոլոր հնարավոր խողովակները, մեր միջազգային գործընկերներուն կներկայացնենք ադրբեջանական հարցագումի մանրամասնությունները, շեշտելով ադոր միջազգային լայն և հասցեական դատաբարդման անհրաժեշտությունը, նշած է Ալեքսանյան։ Հայաստանի մարդու իրավունքներու նոր պաշտպանը Անահիտ Մանասյանն է, անընդրվեցավ այդ պաշտոնին, Մանասյան դարձավ Հայաստանի 6-րդ մարդկային իրավանց պաշտպանը և շուտով կսկսի պաշտոնավարումը։ Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյան հանդիպում ունեցած է Ամերիկայի պետական քարտուղարի փոխտեղակալ Էրիկա Օլսնի և ՀՀԳ Միսկի խումբի Ամերիկայի համանախագահ Գովգասյան բանակցություններով ավագ խորհրդադու Լյու Բոնոյի հետ։ Կողմերը քննարկած են Հայաստան-Ամերիկա համագործակցության, Հայաստանի մեջ և տարածաշրջանի անվտանգության, ինչպես նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման ուղղված բանակցություններու ընթացքին առնչվող հարցեր։
Արցախի Մարդունի շրջանի մեջ հրատարի թրության խախտման երկու դեպք արձանագրված է զոհեր եւ վիրավորներ չեն եղած ըստ Ռուսաստանի պաշտպանության նախարարության դերակատարի մեջ։ Ռուսական խաղաղապահ զորախումբի հրամանատարությունը ադրբեջանական եւ հայկական գողմերուն հետ հետաքննություն կգադարի այդ փաստերու առնչությամբ։ Ամերիկայի պետական քարտուղարության մամուլոծարայության նոր ղեկավարը պիտի իլա Մեթյու Միլլեր, որը նախապես աշխատած է Սպիտակ տան ասկային անվտանգության խորհրդի մեջ եւ վերահսկած Ուկրաինայով վերաբերող հարցերը։ Այս մասին ըսված է պետական քարտուղար Էնթոնի Բլինքնի անունով 3-7 տարածված գրավոր հայտարարության մեջ։ Բլինքը նշած է, որ Միլլեր Ռուսաստանի կողմեն Ուկրաինայի մեջ հատուկ ռազմական գործողությունը սկսել են, հետո աշխատած է ասկային անվտանգության ծառայության մեջ եւ պատասխանատու է մասնավորապես Ամերիկայի վարչագազմի հաղորդակցության եւ դերակատվական ոլորտի մեջ աշխատանքներու համար։ Բլինքնի խոսքով Միլլեր խոր կհասկնա արդակին քաղաքականությունը, ան նաև Ամերիկայի արտարադատության նախարարության նախկին խոսնակն է։ Հիշեցնենք, մինչ այդ Նեդ Պրայսներ ղեկավարը պետական քարտուղարության մամուլոծարայության այժմ անդեղափոխված է այլ աշխատանքի։ Հյուսիսային Իռլանդայի մայրաքաղաք Բելֆաստի մեջ անվտանգության ուժեղացված միջոցառումներ ձեռնարկված են Միացյալ Նահանգներու նախագահ Ջո Բայդենի այցելության ընթերաջ։ Սպիտակ տան ղեկավարը Հյուսիսային Իռլանդայի ժամանակ Մեծ Բրիտանիա գազմի մեջ գտնվող այս տարածաշրջանի մեջ հագամարդության ավարտը աստարարող ավակ ուրբաթի համաձայնագրի 25-ամյակի նվիրված միջոցառումներուն մասնակցելու նպատակով։ Բելֆաստեն Բայդեն պիտի ուղևորվի Իռլանդա, որտեղ հադուկ ուղերձով հանդես պիտի գա դեղի խորհրդարանի անդամներուն առջև։ Դուբլինեն բացի Բայդեն պիտի այցելե նաև Լաուտ և Մեյո գոսմություններ, Բայդենի այցելությունը պիտի դևե մինչև ապրիլ 14։ Ցեզի հետ է Անի Զեյթուցյանը։